ניקוליץ' הקטגיליה. אמן מארצוני מקפטסן, אסטח כדיטרקינג ניקוליץ' הקטגיליה, אינשפסה ניקולה יקל, אינשא אשם קטרבום, יף אינשא קטרבלו היסטנום, שעת ערק מכאן אירופיאן הצפילום. אינשא אתפס יגב, לבנטר פטרסיאנה, בולור פסטת חתירה, אשם צנקצת סאי אינטרנטי צארטן אוניבורנה, אינקה դեռ 2000 տարիներին Մոսկվայի KGB-ի գործակալ էր։ Միևնույն ժամանակ նա ռուսներին շփոթության մեջ գցելով նաև Իսրայելի հատուկ ծառայությունների լրտես է, մասոն, եւ որը կատարում է Հայաստանի ազգակործան պետության ոչնչացումը, այոց պետության ոչնչացումը։ Սրիկաների սրիկան եւ բոլոր ժամանակների հայ ազգի ամենամեծ վտանգավոր եւ ամենատականք անձնավորությունը դա Լևոն Տեր-Պետրոսյանն է Վազգեն Մանուկյանի հետ միասին, որից հետո բերեցին այս երկու կիսանգրագետ Բաքվի KGB-ի լրտեսներին, որոնք շարունակեցին Հայաստանի ոչնչացումը։ Բայց Նարիմանովը գտնվելով շատ ճարպիկ, նշում եմ, բոլորի ճարպիկը Նարիմանովն է այստեղ, Նարիմանովը տեսավ, որ Լևոն Տեր-Պետրոսյանը իր գլխին խաղ է խաղում եւ իր ընտանիքը, ցեղը հայերը կարող են վերացնել, եթե որևէ մի շրջան հանձնի Ադրբեջանին, դրա համար նա սահուն ձևով Լևոնի հետ համաձայնեցված երկիրը հանձնեցին Նիկոլ Փաշինյանին։ Նիկոլ Փաշինյանին ինձ թվում է տրվել է այլ հրահանգներ, որ այսպես կանես, այսպես կլինի, այնպես կլինի, դու հերոս կլինես, խապել են, որքան հասկանում եմ Նիկոլ Փաշինյանին խապել են, եւ մեր հոգեբանների նաեւ Նիկոլի աչքերին դիտելով հասկացել են, որ այս երիտասարդին խապել են, իբր հեղափոխություն, եւ դու կլինես առաջնորդը Հայաստանում փոփոխություններ կանես, ոչ ոք ոչինչ չի կասկածի, բայց հետագայում հենց հեղափոխության 10-12-րդ օրը արդեն այլ հրանգներ տալով Լևոն Ռոբերտ Նարիմանով Փաշինյանին, Փաշինյանին գցեցին ծուղակը։ Փաշինյանը այժմ գտնվում է ավելի վատ իրավիճակում, քան Հայաստանն է, նրա կեղծ ժպիտին եւ ոչինչին մեկ խափնուի։ Ինչպես են կատարում անգլիացի եւ ջհուդները ամեն ինչ։ Նիկոլի ընտանիքը ընդհանրապես ղեկավարի ընտանիքը պետք է ոչ ոք չիմանա, քանի անձնավորություն կա եւ այդ անձնավորությունները որտեղ են սովորում, որտեղ են աշխատում եւ նույնիսկ տղամ որ բանակում է։ Սա առաջինն է, եթե այժմ կարողանանք երկիրը հետ բերել, պետք է երկրի ղեկավարի մասին միայն ազգային ծառայությունները իմանան, որոշ տեղեկություններ, թե որը որտեղ է եւ վերջ։ Բայց ինչ կատարեցին, Նիկոլին ստիպեցին իբր որ նրա տղան գնա բանակ, ոչ թե հարցը այդտեղ դա էր, որ Նիկոլի տղան գնար բանակ, այլ բազմաթիվ մարդկանց, այդ օլիգարխ կոչվածների լակոտները նույնպես պետք է գնային բանակ, որոնք չգնացին։ Այստեղ հարցը ի՞նչն է։ Նիկոլին դրել են արդեն տուպիկի առաջ, այսինքն կնոջ ուղարկում են այլ ուղությամբ միշտ, երբ որ Նիկոլը Հայաստանից բացակայում է, տղան բանակում է հսկողության տակ եւ երեք անչափահաս, թե երկուսն են անչափահաս երեխաներ, այսինքն Նիկոլի ընտանիքը վտանգված է։ Ինչ են կատարել եւ ինչ են կատարում, ձեզ թվում է Վանո Սիրադեղյանը, երբ որ այս տականքին, հիմար տականքին անգրագետ ոչնչացրեցին, դրանից հետո ինք այնքան հիմար էր, որ չկարողացավ փախչել եւ չգիտել Լևոն Նով է, Սերժ Նով է կամ Ռոբերտ Նով է, չփախավ կամ փախավ եւ դրսի չի կարող ելույթ ունենալ, եթե նույնիսկ փախել է։ Նայեք մեր ֆիլմերը, Վանոյին Լևոնը վերասել է, դասուտ է, որ Վանոն դրսում է, Վանոն ընդհանրապես ոչինչ չի խոսում, եթե չի խոսում, ուրեմն Վանո սրիկա է, եթե Վանոն կենթանի է եւ չի խոսում, Վանո սրիկա է, բայց Վանոն, եթե նույնիսկ կենթանի լինի եւ դրսում,
չի կարող խոսալ, քանի որ Հայաստանում ունի 3 ընտանիք եւ եղբայր։ Նրանց անմիջապես կվերացնեն։ Նույնը Նիկոլն է, եթե Նիկոլը հրաժարվի, ապա նրա ընտանիքը ոչ թե ԱԱԾ-ն եւ նրա 200-ին մոտ ախրանիկները հսկում են Նիկոլին, որ ժողովուրդը Նիկոլին չվերացնի, այլ հսկում են, որպեսի Նիկոլը ավելորդ քայլեր չանի, քանի որ Նիկոլի ընտանիքին կարող են վերացնել։ Դա մենք մոտ 2 ամիս առաջ դա նկատել ենք եւ մոտ օրերս արդեն հասկացան, որ Նիկոլը ցուկ ցվանգի մեջ է, ավելի վատ իրավիճակում, քան Հայաստանը, եւ Նիկոլը անելու շանս չունի։ Նիկոլը աղերսել է մի քանի բան, բռնել բաս թողնել, որը կատարեց, բայց 21-րդ դարում արդեն հնարավոր չէ կեղծել, քանի որ մեկ վարկյանում արդեն ամբողջ աշխարհը ամեն ինչ իմանում է եւ ժողովրդի մեջի խելացիները կարող են հիմարներին տեղյակ պահել, թե ինչ է կատարվում։ Բռնեց, բաս թողեց դիվանագիտական անձնագրերը եւ բռնել բաց թողնելը այժմ դիտարկենք։ Բռնել բաց թողնելը դա նրա համար էր, որ ժողովրդի մասսաների մեջ հաշվար կատարեն, թե որքանն է ուրախանում դրանից, որքան ունեն հակառակորդ լևոնականները, որքան է ժողովուրդը զզված իրենցից։ Դա միայն դրա համար էր, բայց բաց թողեցին նրա համար, քանի որ դրանք լևոնի բոլորը լևոնի Սերժի Ռոբերտի տականքներն են։ Դիվանագիտական անձնագրերը Նիկոլը ինչու կարծեմ 200-ից ավելի մարդուց հավաքեց, ճիշտ է, նա Ռոբերտ Սերժիկ եւ մնացածին նորից պետք է վերադարձվի, կամ նույնիսկ նրանց է չէլ վերցվել, բայց մնացածին, քանի որ այդ օլիգարխների, այդ սրիկաների մեջ կան նաեւ հայեր, եւ այլևս նրանք չեն կարող փախչել, այսինքն Հայաստանի կործանման ժամանակ նրանք կմնան Հայաստանում, կոչնչանան, իսկ նրանց ունեցվածքը, եթե դրսում գումար էլ ունեն, ապա լևոնենք իրեն ճարպիկ խաղի միջոցով, նրանց գումարները նույնպես կյուրացնեն, որը շատ շուտ ասել էինք մենք այդ մասին, որ հայ օլիգարխները եւ պաշտոնյաները թող զգուշ լինեն լևոնի այդ խաղից, եթե նույնիսկ այդ տականքի խաղին մասնակցել են, ազգադավ քայլեր են կատարել, ապա այսօր իրենք նույնպես թիրախ են, ինչպես ժողովուրդը։ Ազգային ժողովի ծրում, ընդհանրապես քաղաքական դաշտը դատարկ է, զրոյացված, ոչնչացված է այդ դաշտը, այդ դաշտում համարյա ոչինչ չկա։ Ազգային ժողովը ծրելուց հետո նոր ազգային ժողով ավելի խայտառակ իրավիճակում պետք է ստեղծի, որը հենց այդ ազգային ժողովը կտանի Նիկոլի հետ միասին Հայաստանի ոչնչացումը։ Կկատարեն մի քանիսի ունեզերքում, զենք նորից չի գնվում, Նախիջևանի կողմից Զանգեզուրը լրիվ արդեն սկվում է, ադրբեջանցիք իրենց դիրքերը մոտեցրել են, ներդրումներ չկան, օգնություններ չկա Եվրոմիության եւ այլն, արդյունաբերության անկում։ Նիկոլը այդ մասին չի խոսում, բայց Նիկոլը արդեն գոնե վերջին 3 ամիսների համար, երկրորդ կվարտալի համար պետք է հաշվետվություն տա ազգային ժողովում, այդ մասին նույնիսկ խոսքեր չկա ոչ մի կողմից։ Այսինքն մեր երկիրը գտնվում է այսօր անորոշության մեջ, ինչպես Նիկոլն է անորոշության մեջ։ Եվ Նիկոլի կառավարության ժամանակ ինչ են թույլ տալու ամուլ սարը, որպեսի շահագործվի եւ Հայաստանը վերանալու ամենից լավ մեթոդներից մեկը նաև դա է։ Ինչ կատարվեց աշխարհում, ինչը անգլիացիք փորձում են կատարել, նախ ստուգվում է հայերի վրա։ 88 թվականից հետո Լևոն Տեր-Պետրոսյանը ցուրտ եւ մութ տարիներ փորձարկվեց առաջինը հայերի վրա Լևոնի այդ կեղտոտ խաղի միջոցով, արտագաղ նույնպես հայերի վրա, արդյունաբերության զրոացում նույնպես հայերի վրա, բայց այստեղ նաև մեր գենետիկական մասին են կպչում։ Ինչի հայ թագավորները եւ հայ աստվածները, հայ խելացի մարդիկ միշտ փորձել են ապրել սարերում, լեռնային երկրում։
Քանի որ կյանքի համար ամենից կարևոր մեր եւ ամբողջ աշխարհի համար դա ջուրն է, ապա Հայաստանի ջուրը գտնվում է ամենաբարձր մակարդակի վրա։ Նա հոսում է լեռներով, սարերով, նա ընդունում է տարբեր կառուցվածքներ իր մոլեկուլային, բացի դա սնվում է եւ հարվածելով քարերին, ժայռերին, արթնանում է, եւ հայը միշտ խմել է արթուն ջուր։ Եթե մենք քննարկում ենք Ռուսաստանի այդ տափաստանային եւ հարթավայրային եւ աշխարհի հարթավայրային մասերը, հայերի մի մասը Երանի է տալիս, որ այդտեղ բնակվի, ապա այդտեղի եւ ուտելիքը եւ մարդիկ ավելի թույլ են եւ մտածողությամբ եւ ֆիզիկապես, քան հայերը, քանի որ կենսական նշանակություն ունեցող ջուրը մեզ մոտ դա արթուն ջուր է։ Ոչ միայն արթուն, նա առողջ ջուր է իրենից ներկայացնում։ Դրա համար անգլիացիք փորձում են այս ճանապարով նույնպես հայերին խեղաթյուրեն, որպեսի մեր ամենից կարևոր, որը 100,000 տարիներ հայը գոյատևել է մեր էթնիկ հողում, նույնիսկ ջուրը պխտորեն, որպեսի տեսնեն ինչ տեղի կունենա այդ նույն փորձը շարունակելով հայերի հետ։ Սա կատաստրոֆիկ երևույթ է եւ մենք պետք է սրա առաջը առնենք ցանկացած գնով։ Նույնը Նիկոլի կառավարության ժամանակ արդեն փորփրում են Կարահունջի քարերի տակ իբր դամբարաններ գտնելու։ Ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, 100% ճշմարտություն է, Կարահունջը դա աստղադիտարան է, եւ կարող ենք դա ապացուցել ցանկացած պահի, եւ այն հարցը, որը մեզ է ուղված, ինչու չենք մենք դա ապացուցում, քանի որ եթե մենք ապացուցենք, անմիջապես կվերացնեն Կարահունջը, քանի որ աշխարհի տերերին դուրս չի գալիս, որ Հայաստանը լինի առաջին զարգացած երկիրը, քանի որ նույն տիպի աստղադիտարան կա նաեւ Անգլիայում, որը ավելի երիտասարդ է։ Դրա համար, եթե այնտեղ նրանք գետնի տակ գտնում են շինություններ, դրանք ոչ թե դամբարաններ են, այդ ոչխարներին է ուղված իմ հարցը, իմ պատասխանը։ Քանի որ աստղադիտարանը պետք է աշխատեր, ապա այնտեղ կատարվել է մի քանի տարվա ամենաքիչը աշխատանքներ, եթե ոչ 50-100 տարվա։ Այսինքն, աստղադիտարանում աշխատող մարդիկ պետք է ունենային աշխատասենյակներ, որը չխանգարեր դիտումներին, այսինքն գետնի տակ, բացի դա իրենց համար քնելու, ապրելու նաև կառույցներ։ Դրանք հենց այդ կառույցներն են, որը նրանք փորձում են գտնել, ապացուցելով, որ Կարահունջը դամբարան է։ Պետք է անմիջապես այդ խեղաթյուրված գիտնականներին, որոնք կատարում են համաշխարհային Հայաստանի իրականությունը ոչնչացնող պլանը, անմիջապես այդտեղից վռնդել եւ Նիկոլ Փաշինյանին խիստ ձևով հայտարարել, որ դու կատարում ես այստեղ նույնպես ազգադավ քայլ։ Եթե ցանկություն կա, կարող ենք անմիջապես ամբողջը ապացուցել, եւ նաեւ նա ինչու են այս քարերը ամեն մեկը տարբեր տիպի, քանի որ ոչ թե քարերը, նրանք այս քարերից ամեն մեկը տարբեր տիպի է, դրա համար են այդպես բարձրացել մի կերպ եւ տեղադրել, ոչ, քարերը իրենց արտաքին մասով դիտում են աստղային խմբի, օրինակի համար փոքր արջ, մերձ արջ եւ այլն, դրա համար ամեն մի քարը ունի նաեւ իր յուրահատուկ կառուցվածքային ձևը։ Սա է ամբողջ ճշմարտությունը, շատ չենք ցանկանում խոսել, բայց այստեղ վտանգված է Հայաստանի հանրապետության կյանքը, մենք կարող ենք կորցնել մեր վերջին էթնիկ հողակտորը, միևնույն ժամանակ վտանգված է այս երիտասարդի քայլը,
կյանքը, ընտանիքի կյանքը, որը ինչպես Վանո Սիրադեղյանը գտնվում է ցուկ ցվանգի մեջ, նա այլ ճանապարհ չունի, կամ պետք է ինքը եւ իր ընտանիքը ինքը ոչնչացնի, կամ ինքը պետք է ոչնչացնի Հայաստանը, քանի որ ԱԱՑ կոչված կազմակերպությունը հենց ինքն է Լևոնի հրահանգով հսկում Նիկոլ Փաշինյանին, որպեսի ցանկացած հրահանգ Նիկոլ Փաշինյանը կատարի այնպես, որ արագ ձևով ոչնչացնի Հայաստանը։ Դրա համար Նիկոլի տղան և պաշտպանության մինիստրի տղան գտնվում են բանակում, հատուկ սկողության տակ, եթե Նիկոլը փորձի որևէ բան չկատարել Լևոնի ասած, ապա անմիջապես և Նիկոլին և տղային վերացնեն, նույնը կնոջը։ Եվ դրա համար Նիկոլի ընտանիքը գտնվում է քառանկյուն իրավիճակում, փոքրիկ երեխաները մի տեղ, տղան մի տեղ, կնոջ ուղարկում են մեկ այլ տեղ, Նիկոլին մեկ այլ տեղ։ Դա մենք շատ շուտ նկատել ենք այդ մասին, և այսօր Նիկոլը գտնվում է վտանգի տակ, կամ Նիկոլը պետք է վերանա ինքը իր ընտանյոք հանդերձ ըստ իր ցանկության, պատրելով այս Լևոնյան փուչիկը, կամ Նիկոլը պետք է վերացնի Հայաստանը, միևնույն ժամանակ նրանք նույնպես կվերացնեն Նիկոլին և Նիկոլի ընտանիքը, քանի որ լրտեսները սրբություն չունեն, և Լևոնը կգնա այդ կեղտոտ կայլին, ինչպես վարվեց Վանոյի և Վազգենի նկատմամբ։